հետ միջօրեայ ժամը 4-ն է Future-ին կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը, կսկսենք այսօրվան խորակիրներով։ Սենյուրա միագողմանի եւ շտապ գորագեն Ասրալայի վերջին հայտարարությունները։ Փանագը Տրիպոլի մեջ կբացահայտի եւ կվնասազերծի ագանմը։ Էրդողան գսե՝ բարդավոր չենք ճանչնալու հայոց ցեղասպանությունը։ Գսկսենք Լիբանանեան ու նախկին վարչապետ Ֆուադես Սենյուրա հայտարարեց, որ Հեզբալլայի ընդհանուր քարտուղար Սայեդ Հասան Նասրալայի վերջին հայտարարությունները Իսրայելի հետ արջագադումի գանոնները չեղյալ համարելու եւ ճակատները միավորելու գաբակցությամբ միագողմանի եւ շտապ հայտարարություններ, որ կչնչեր Լիբանանեան գամքը եւ 17-01 փանացեվի հանդեպ գարավարության հանձնարությունը։ Սենյուրայի խոսքով ոչ ոք իրավունք ունի լիբանանցիներուն անունով որոշումներ հրապարակելու։ Մենք այս երկրին մեջ կբաժնեցինք իրավունքներն ու բարդավորությունները, հիմնվելով հավասարության սկզբունքին վրա։ Նասրալայի հայտարարությունները չեն հարկեր լիբանանցիներուն գամքը, այլ կփորձեն զենքի դրամապանությունը բարդացնել բոլորին վրա, նշեց նախկին վարչապետը։ Սենյուրա նաև հանձնարություն հայտնեց բեդության եւ հաստատություններուն ու անընդունելի համարեց Նասրալայի ելույթին արդիվ գադարված հրացկությունները։ Յունիֆիլի ընդհանուր հրամանատար Զորավար Լուչիանո Պորտոլանո հայնեթիրեի մեջ տեսակցեցավ խորհրդարանի նախագահ Նեբիհ Բրիի հետ։ Զրուցակիցները քննարկեցին հարավային Լիբանանի մեջ հավանական զինվորական մակլցումը գանխելու միջոցները։ Յունիֆիլի պամպեր Անդրեա Տինանտի միջայտ հայտարարեց, որ խաղաղապահ ուժերը կփորձեն բացահայտել սահմանային վերջին միջատեպին մարամասնությունները եւ դեղեկագիրը մշակել զոր բիդի ուղարգվի մագի ապահովության խորհրդին։ Յունիֆիլի սպանական գումարդագեն զինվորը մինչ այդ YouTube-ի վրա դեղատրեց տեսակրությունը, որում մեջ կբացահայտվի սպանական թիրքին վրա իսրայելյան ռումբի ինգած բահը։ Նշենք, որ այդ ռմբագոծումին հետևանքով զոհված էր սպանացի խաղաղապահը։ Դիտենք այդ տեսակրութենեն հատվածը։ Դայ էս նորմալ կե Հեզբոլա տիրե։ Հեզբոլա տա տիրե։ Որքե նո սելե բե, նո։ Որքե չեմե, որքե սնա բագուադա գրանդե ի նո սելե բե։ Դոնդե, դոնդե, դոնդե։ Օտիա։ Այդտո, իսա կա։ Լիբանանյան բանակը մինչ այդ հայտարարեց, որ Տրիպոլիի ԿԲ Մեջդելիա շրջաններուն միջև բացահայտած է 4 կիլոգրամ բայթուցիկ նյութերով պատրաստված ագանը, որ դեղատրված էր ջամփու եզրին։ Բանակին համաձայն ագանը լարված էր։ Բայթուցիկներում մասնակցել է իսկույն ժամանած եւ վնասազերծած է ագանը, որուն մեջ նաեւ դեղատրված էին մեդաղյա գդորներ։ Կգադարվի հետաքննություն բացահայտելու համար ագանը դեղատրողներուն ինքնությունը։ Շրջանային արումով եգիպտացի զինվորը վիրավորվեցավ Սինայի թերագղզին մեջ տեղի ունեցած հրացկության հետևանքով։ Նշենք, որ այդ թերագղզին վերջին օրերուն ագանադես կտարնա զինվորական արյունալի կորձողություններով։ Իսլամական բեդություն գազմագերբությունը նախապես ստանցնա ձեր հարցակումներուն պատասխանատվությունը եւ նշած, որ ավելի քան 100 զինյալներ մասնակցած էին այդ կորձողություններուն։ Եգիպտոսի թադարանը մինչ այդ որոշեց համաշարժումի Ազդին ըլ-Կասամ պաղանքները դեղատրել ահապեկչական գազմագերբությունների ցանգին վրա։ Եգիպտական որոշումին համաձայն ահապեկչական կհամարվի նաև շարժումի անդամակցող ովևէ անհատ։ Թադարանը նշեց, որ Համաս պատասխանատու է Եգիպտոսի մեջ կորձաթրված ահապեկչական գարկմը կորձողություններուն եւ քետնապոր ուղիները կկորձածե ֆինանսավորելու համար իր կորձողությունները եւ մաքսանենքելու զենք ու զինամթերք։ Միացյալ Նահանգներու Պաշտպանության քարտուղարությունը նշեց, որ ամերիկացիները գրնան ստիպողաբար ցամաքային ուժեր կորձուղել Իրաք գրվելու համար իսլամական բեդություն գազմագերբության թեմ։ Մինչ այդ քրդական Փեշմերգայի ուժերը հայտարարեցին, որ մեծ կորձողություն սկսած են իրականացնել իսլամական բեդություն գազմագերբության թեմ Քրկուկ քաղաքի զանազան շրջաններուն ուղությամբ։ Ընթարումները ծայր առած են մասնավորապես քաղաքեն թեպի հարավ գտնվող շրջանին ուղությամբ վերջին օրերուն, որ ազատագրված էին քանի մկյուղեր։ Ամերիկյան բանակը նաև հայտարարեց, որ զայրահեղականներու թիրքերուն թեմ կորձաթրված հարցակումներուն հետևանքով սպանված է Դաիշի քիմիական զենքերու մասնակետը Սուրյո մեջ։ Ռուսական դերեգություններ նշեցին, որ 12 անձեր ներառյալ 3 երեխաներ սպանված են Ուկրաինայի արևելյան Դոնեցկ քաղաքին մեջ տեղի ունեցած փախումներուն հետևանքով։ Ըստ դերեգություններուն Ուկրաինական ուժերը հարվածած են Դոնեցկի մոդագա քյուղերը, նաև վիրավորելով 30 անձեր։ Ռմբագոծումներուն հետևանքով իրենց դուներեն հերացած են քանի մը 100 քաղաքացիներ։ Ռուսիո արդագարկ իրավիճակներու նախարարությունը իր գարկին հայտարարեց, որ մարդասիրական օկնություններու նոր շքախուկը ուղարկած է Ուկրաինայի արևելյան շրջաններու բնակիչներուն։
Ուկրաինայի հարցը հետապնդող միջազգային խմբակը պատրաստակամություն հայտնեց Բելարուսիո մայրաքաղաք Մինսկի մեջ նոր բանակցություններ կատարելու, իսկ Ուկրաինայի իշխանությունները մագեն պահանջեցին Ռուսիան համարել որպես ահաբեկչության զորակցող պետություն։ Իսկ այժմ գնացինք ցանցումային դատարի, որ մեծ Ուրուգվայի նախագահը պահանջեց ցեղասպանության ճանաչում։ Թուրքական լրատվամիջոցներ հաղորդեցին, որ նախագահ Ռաջեփ Թայյիփ Էրդողան թարցյալ մեղադրած է հայկական սպյուրքը սադրանքներու թիմելու, Թուրքիո հետ ջագադում հրահրելու և բանակցություններուն փախուստ տալու համար։ Թուրքական ստար օրաթերթին համաձայն Էրդողան, թե Էրտեհաբեր Գայանին դրված հարցազրույցիմը ընթացքին հայտարարած է, որ սպյուրքի միակ ըրածը իրենց հետ որևէ գապ չունեցող երկիրներու մեջ որոշումներ կայացնել դալն է։ Եթե հարցնեք կարդեզի վրա Հայաստանը ցույց տալ չեն գրնար, սակայն այդ երկիրներուն խորհրդարանները Հայաստանի վերաբերյալ որոշումներ կհրապարակեն, ասավ Էրդողան, եւ դարձյալ գրկնեց պատմաբաններու հանցնախումբ ստեղծելու Թուրքիո հայտնի առաջարկը։ Մենք մեգումը բադվերով վարդավոր չենք ցեղասպանությունը ճանչնալու։ Գսեմ, եթե անգեղձ եք, ցկենք, որ պատմաբանները փաստաթուղթերով աշխատին, զեկուցումներ ներկայացնեն մեզի, հետո մենք իբրև քաղաքական կորձիչներ նստինք սեղանի շուրջ։ Եթե մենք որևէ հանցանք ունենք, եթե վճարելու բան ունենք, մենք իբրև Թուրքիո պետություն պիտի ընենք անհրաժեշտ քայլերը, ասավ ան, եւ գրգին բնտեց, թե Թուրքիո արխիվները փացեն, իսկ հայկականները փակ։ Մույս կոմե Ուրուգվայի նախագահ Խոսե Մուխիկայի երկրի pedagan ցայնասփյուրին եւ պատկերասփյուրին միջոցով ողջագիզումի զոհերու հիշադակին նվիրված իր ելույթին մեջ խոսեցավ նաեւ հայոց ցեղասպանության մասին եւ կարեւոր նկատեց 20-րդ դարու առաջին ցեղասպանության միջազգային ճանաչում դալը։ Մենք մեր աջակցությունը կհայտնենք հրեա ժողովրդին, անոնք մեր ազգի կարևորագույն մասերն են։ Մենք պետք չէ մոռնանք նաև հայ ժողովրդին թե միրակորձված ցեղասպանությունը։ Ուրուգվայի գբնտե, որ բացչաչ հարկանք եւ հանդուրժողականություն պետք է լա մարդկության թեմ կորձված բոլոր հանցանքներուն համար, ասավ Մուխիկա, ավելցնելով, որ միայն խիստ եւ ուժեղ գրթությունը, ինչպես նաև հանդուրժողականության ուղված մարզումները կգրնան դառնալ աշխարհի մեջ խաղաղ կոյակցության երաշխավորը։ Հայաստանի Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը ընդունեց Դանենգիլի Գյոգաթողիկե հայոց Ներսես Պետրոս 19-րդ պատրիարք կաթողիկոսը, որուն հետ քննարկեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները համագարկող Պետական Հանձնաժողովի ընդունած համահայկական հրճագակրի դրույթները եւ անոնց պատմական նշանակությունը։ Պատրիարք կաթողիկոսը քահանագություն հայտնեց Սփյուռքի նախարարության հայաբահբան կորձունեության համար առհասարակ եւ մասնավորապես շեշտեց Սփյուռքի մեջ հայ ինքնության բահբանման ուղված ծրագիրներու եւ միջոցառումներու կարեւորությունը։ Սպիրկի նախարարը իր գարկին բարձր կնահատեց հայոց կաթողիկե եկեղեցվո արդյունավետ կորձունեությունը հայ մշակույթի բահբանման եւ զարգացման կորձին մեջ, նշելով, որ կաթողիկե հոգեվորականները ամենուրեք իրենց խոսքով եւ կորձով հայկական շունչ ու ոգի կփոխանցեն սպիրկա հայության։ Զրուցակիցները անդրադարձան 2015-ին Զմարու վանքին մեջ կայանալի Քիդաժողովին, ուր պիտի ներգայացվին հետազոտություններ Վատիկանի միջին արևելքի երկիրներու եւ ամերիկյան երկիրներու արխիվներուն մեջ պահպանված եւ հայոց ցեղասպանության առնչվող նյութերու վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգությունը ապահովելու նպատակով Պաշտպանության բանակի հարաճաբահ ստորաբաժանումները այսօր գեսորին թիմեցին բաջիջ կորժողություններու, որոնց իբրև արդյունք շփման քիզի արևելյան ուղությամբ շարքեն դուրս հանվեցան հագարագործի երկու թիրքեր եւ մեկ մարտադար զինագարկ։ Նույն ուղությամբ մեկ այլ հատվածի մեջ վիրավորված հագարագործի առնվազն երկու զինվոր։ Հայաստանի արտաքին գործոստնախարար Էդվարդ Նալբանդյանը ընդունեց Արցախի Հանրապետության արտաքին գործոստնախարար Գարեն Միրզոյանը, որուն այդ միտքեր փոխանակեց Ղարաբաղյան հիմնահարցի խաղաղ լուծման մասին ընթացող բանակցային հոլովույթին շուրջ։ Հանդիպման ընթացքին անդրադարձ եղավ նաև դարեսկիսպեն Ադրբեջանի գողմե զինաթաթարի ամենն գոբիտ խախտումներուն եւ անոնց վերապերող միջազգային արձագանքներուն։ Զրուցակիցները քննարկեցին նաև Հայաստանի եւ Արցախի արտաքին գործոստնախարարություններուն միջև կորձակցության առնչվող հարցեր։ Հավաքական անվտանգության պայմանագրի ՀԱԲ գազմագերբության ընդհանուր քարտուղար Նիկոլայ Բորդյուժա, անդրադառնալով հայ-ադրբեջանական հագամարդության վերջին շրջանի լարվածության, բացարձակ ՀԱԲԳ-ի գողմե որևէ ռազմական միջամտությունը։ Անոր խոսքով այդ միջամտությունները գահագասեն բոլոր տեսակի ՀԱԲԳ-ի սկզբունքները։ Ան նաև դիտել դվա, որ Ղարաբաղի հագամարդությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարով։ Հիշեցնենք, որ Հայաստանը ՀԱԲԳ-ի անդամ է, իսկ Ադրբեջանը ոչ։ Բորդյուժա նաև նշեց, որ սեպտեմբեր-հոկտեմբերին Հայաստանի մեջ դեղի պիտի ունենան ՀԱԲԳ-ի խաղաղապահ ուժերու մեծ զինավարժություններ։ ՀԱԲԳ-ի անդամ 16 երկիրներն են՝ Ռուսիան, Հայաստանը, Բելարուսիան, Ղազախստանը, Ղրղիզստանը եւ Դաջիկիստանը։
Լիբանանահայ արվեստագետ Փիթեր Ջեմ հրապարակեց իր երկերու հերթական ալբոմը խաղաղության եւ դիեզերագանության խորագրին տակ։ Տրագան բատկամը երաժշտությամբ, արվեստով եւ ոգեվորիչ խոսքերով վահավասիկ լիբանանահայ երգիչ եւ երգահան Փիթեր Ջամբազյանի ծրագիրը, ծանոթ Փիթեր Ջեմ անունով։ Լիբանանի քաղաքացիական բادرազմի դարիներուն ծնած Փիթեր Ջեմ իր ասպարեզը նվիրած է խաղաղության, համերաշխության, սիրո եւ միասնականության։ Ոստի երբեք զարմանալի չէ դեսնել այդ սկզբունքները, որբես իր երգերուն եւ ալբոմներուն խորակիրները։ Վերջերս անոր հրաբարագած երկրորդ ալբոմը գգրե Universality կամ դիեզերագանություն խորակիրը։ Անոր մեջ ներառված են 12 երգեր՝ տարբեր ժանրերով, երանգներով եւ կորձիկներով։ Այսպես որ նայենք տարբեր լեզուներ, տարբեր ոճեր, տարբեր քաղաքներում մեջ արտոնագրված է, տարբեր մյուզիշիաններու հետ արտոնագրված է, as universal saying աշխարհային քույնը ուտա, որ մենք իբր հայ մեր քույնը գբահենք եւ գմոդենանք տարբեր քույներով, որ այս saying կերեցիկ կոնտրաստը դանք։ Փիթեր Ջեմի երկերու բարերուն եւ երաժշտության մեծամասնության հեղինակը ինքնին երկիչն է։ Որոշ երկերու մեջ անոր օգնած են բարեկամները, իսկ այլ երկեր Փիթեր արթիականացուցած եւ թարմացուցած է։ Իսկ ցայնակրությունը անգգադար է իսկական կորձիկներով, ներառյալ Հարութ Էչիկոլյանի դուդուգով։ Սկացումը այդ ինստրումենտին դարբեր է, այսինքն կլարինետ եթե նվակի մեկը եւ ինքը նվակի իր շունչով, դարբեր է որ մենք սեմպլերով, կոմպյուտերով, ինչ գիտնամ, կիբորդով բանով մենք։ Ալբոմից համար ուզած էի որ ամեն մեկ ինստրումենտը ոչ թե միայն այդ քաղաքին ինստրումենտը, այլ եւ այդ դերի այսինք մարտիկը նվակեն, ով որ մշակած է այդ կորձիկները։ Եվ անշուշտ ամենն առաջնահերթ կտնեմ մեր հայկական դուդուգը, որ արդեն միջև Հոլիվուդ եւ նման աշխարհը դարբեր քույմը դված է ամեն երաժշտական կորձիկներու մեջ։ Փիթեր Ջեմի նոր ալբոմին մեջ տեղ գտած են երկու արաբերեն երգեր, անոնց մեկը Փիթեր նվիրած է լիբանանյան միասնականության եւ համագեցության հերու հարանվանական նկատառումներ են։ Փիթեր Ջեմ գբադրաստվի ցեղասպանության 100-ամյակին արդիվ հրաբարակելու ալբոմի հայերեն երգերեն Բինգելի դեսայերիզը։ Այն ժամանակ ինչպես ով որու հետ սիրարված էր եւ ինչպես կաբրենք մենք տարբեր ցեղեր, տարբեր ասկեր միասին եւ հիմա զրկված ենք այդ կեսենք, այդ դերին են զրկված ենք եւ պատճառը թրկական բնությունն է եւ միջև հիմա ես իբր նորեն մարդկային իրամուտներու ասենք կորզի գուզեմ միշտ բանջել տարբեր ցևերով իմ ոճերովս, որ հայկական ցեղասպանությունը ճանաչվի, ով որ բադասխանադու է, ասենք թրկական բնությունը, իր բադասխանությունը շարգի։ Երկիչմը Լալուգողքին Ջամբազյան նաև խաղաղության բադվիրակ է, մագի ներգայացուցիչ, մարդկային իրավունքներու եւ անասուններու պաշտպան։ Լիբանանահայ երկիչը վերջերս ամփոփացուց իր եվրոպական խաղաղության շրջապտույտը, խաղաղության նվիրված երգը հնչեցնելով ավելի քան 20 քաղաքներու մեջ։ If you want love, you will get love. If you want peace, you will get peace. Կոտ մարած է, expect the unexpected. I think ագնգալը ինչ որ չես կրնար, ագնգալեր էլ։ So, այս ալբոմի մեջ ես կրնամ ասել, որ ամեն մարդու իրեն սրդի մոտիկ բամը պիտի գտնա։ Այսինքն լեզուներու պերմամբ, ոճերու պերմամբ, նյութերու պերմամբ, որևէ մեկ բանի պերմամբ, մեկումը, այսինքն մոտիկ բամը պիտի լա, սկացումը պիտի լա մեկ երկմը։ Հանգրամայն ինձ գսեմ, որ երկը ավելի շատ կարևոր է կամ ավելի շատ լավ է կամ բան, գսեմ, որ ամեն մեկ երկը մեկումը ավելի պիտի խոսի, ավելի պիտի whisper պիտի նե։ Համամարտկային սկզբունքները շեշտող Փիթեր Ջեմ գործե իր բատկամը փոխանցել երկով ու երաժշտությամբ հերու բռնություններ են։ Անվստահ է, որ բարի գամքով կարելի է իրակորձել դժվարը եւ անգարելին։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերիշեցնենք մեր օրվան գլխավոր լուրերը։ Սենյուրա Միագոմանի եւ շտաբ գորագեն Ասրալայի վերջին հայտարարությունները։ Փանակը Տրիպոլիի մեջ կփացայդ է եւ կվնասազերծե ականմը։ Էրդողան գսե բարդավոր չենք ճանչնալու ցեղասպանությունը։
Future-ը ներկայացուցինք հայերեն լուրերով հաղորդումը, ցեզ հետ կլանք վաղը ժամը 4-ին, ցտեսություն։